Ցածի։ Այսօր հումուս ենք պատրաստում։ Եկել ենք սիսերի հետևից։ Սիսեր պետք է վերցնենք, սխտոր ունեմ, ձիթապտղի յուղ պետք, կիտրոն էլ հարևանից կվերցնենք։ Արագ վերցնենք ու գնանք։ Մրգերիցա պապայա, շատ առողջ չարար է։ Մենակ ես եմ ուտում, այս մի հատը կես ժամում ուտում եմ։ Վերջ, դեղցի կամ պոտ։ Լիլիթի մտքով հումուս էր անցնում, ասեցի Քանի քո մտքով անցնում է, վստահ եմ էլի մարդ կլինի, որ մտքով հումուս կանցնի, թե ինչպես են պատրաստում։ Իր մտքով ուտելն էր անցնում, պատրաստելը չէ։ Հումուսն է շատ արագ, հեշտ պատրաստվող մի բան է։ Բայց մինչև հումուս պատրաստելը, տորտիա չէ, պիտա հացով չիպս ասեմ, հայերեն չիպս ենք ասում, չիպս պատրաստենք, որ մինչև չիպսը պատրաստվի, հումուսը մի քանի րոպե է տևելու։ Չիպսն էլ այնքան հեշտ է պատրաստվում, ոնց որ հումուսը։ Արագ կտրատելու եմ, ձեր ուզած չափով եք կտրատում։ Նենց չափ, որ մի պատառան եք, էլի բնական է, շատ մեծ չենք կտրատում։ Կտրատելու եմ, վրան ձիթապտղի յուղ եմ անելու, մի քիչ աղ եմ անելու, աղը աշխատեք, խոշոր աղը կա, սիսոլթ են, այստեղ սիսոլթ են ասում կամ քոշոր սոլթ, ավելի թեթև համով աղ է, ավելի աղիությունը ավելի թույլ է, հա, այդ աղից օգտագործեք։ Եթե չէ սովորական սեղանի աղը մի քիչ ավելի թունդ է, թեթև բռնացրեք։ Հիմա սա կտրատեմ, ջեռոցս արդեն տաքացրել եմ։ Տանեմ դնեմ ջեռոցը, մի անգամ պետք է պարզապես բացեք, պտտեք, այս կողմ այն կողմ անեք, որ երկու կողմից հավասար չորանա։ Հիմա սա մի հատ տանեմ տեղավորեմ ու գամ անցնենք հումուսին։ Հումուսի համար էլ գիտեք, սիսերը պետք, ես պատրաստի սիսեր եմ վերցրել տուփով, արդեն պատրաստ է։ Եթե այդ տեսակը չեք գտնում, գիտեք, սիսերը թրջում եք 24 ժամ, թե մի օր։ Սառը ջրով թրջում եք, հետո մի թեթև եփում եք մինչև փափկի։ Հետո լավ ջրքամ եք անում ու արդեն դառնում է սիսեր։ Դա էլ էպես սիսեր է պետք, սխտոր է պետք։ Հետո ես սիրում եմ հումուսի գույնը մի քիչ որ անուշ գույն ունենա, կարմիր խորոված տակտեղ եմ ավելացնում, համն է շատ ընտիր ստացվում, համ էլ գույնը ավելի ախորժաբեր գույն ունի։ Հա, ու թարմ կիտրոնի հյութ է պետք, բնական է աղ է պետք, ու քանի որ մի քիչ կծու ենք սիրում, մի քիչ էլ կարմիր տակտեղ եմ ավելացնում ու ձիթապտղի յուղ, ցանկալի է որ լինի հենց ձիթապտղի յուղ, ոչ թե սովորական յուղ։ Կողքից էլ եթե ասենք, եթե չունեք կարմիր տակտեղ, հիմա ձեռքի տակ չգիտեմ, այստեղ սեզոնային բան չկա, ամեն ինչ անընդհատ կա։ Եթե կուզենաք էլի գույնը կարմրություն ունենա, ոչ գծու տակտեղից կարող եք մի լավ թեյ գթար ավելացնել կամ էլ ինչ ունեք ձեռքի տակ, կարմիր չոր տակտեղ կարող եք ավելացնել։ Դա էլ այդպես, այսքան բան է պետք ժողովուրդ ջան։ Հիմա սա արագ կտրատեմ անեմ։ Հիմա աղը ձեռքով ավելի լավ եմ զգում, ինչքան ավելացնեմ։ Ձիթապտղի յուղն էլ մի թեթև։ Սա համարյա պատրաստ է որ գնա ջեռոց։ Ջեռոցն էլ տաքացրել եմ 190 աստիճան։ Լավ խառնենք, որ հավասար տարածվի աղն ու ձեթը։ Թավայի վրա կփռենք, աշխատեք շատ կուտակումներով չփռել, որ հարթ փռեք, որ ավելի հավասար ու ավելի հավասար չորանա։ Մեզ մոտ այսօր համարյա 90 աստիճան շոկ խեղտոց։ Հիմա լավ է, մի քիչ հողացանք։ Հիմա, որ անկեղծ ասեմ, այս փոքր մի թիքա էլեկտրական հարիչով երբևիցե չեմ պատրաստել, սա այն օրը վերցրեցի
յոլա գնալու համար։ Իդեպ այդ օրը վլոգ ենք նկարել, ժամանակ չի եղել, որ տեղադրենք, վլոգել է լինելու շուտով։ Հա, հիմա տեսնեմ ինչ է լինելու, կարող եմ արդյոք ամբողջ սիսերը տեղավորել։ Հիմա տեսնենք։ Բայց նախ սխտորը կհարեմ, քանի որ սա փոքր, ծավալով փոքր է, ուժի վրա եմ մի քիչ կասկածում, դրա համար նախ սխտորը մի հատ մանրացնենք ու մի քիչ ջուր եմ ավելացնում, մեկ քառորդ բաժակ երևի։ Հիմա սխտորը մի փոքր կտրատեմ։ Մեծի դեպքում, նորմալ հարիչի դեպքում սխտորները առանց կտրատելու էլ կարող եք ավելացնել։ Հիմա մի հատ սխտորը փորձեմ հարել, մանրացնել, հետո սիսերը ավելացնեմ։ Ու տեսնենք ինչ ենք անում։ Ու որ անկեղծ ասեմ, հիմա կիտրոնն էլ ավելացնեմ, կիտրոնս երևի քչություն եմ, սովորաբար 2 մեծ կիտրոն եմ դնում, բայց քանի որ չափի վրա եմ կասկածում, հա, ինչ էի ասում, սովորաբար մի լավ գտալ թթվասեր կամ քամած մածուն եմ ավելացնում, լավ մի քիչ յուղայնություն ավելացնում, շատ համեղ է լինում, բայց իրիթը կաթնեղենից ալերգիա ունի, կաթնեղեն չի կարող ուտել, դրա համար չեմ ավելացնում, եթե դուք դեմ չեք, ավելացրեք, շատ համեղ է լինում։ Սա մի հատ ավելացնեմ, սխտորը հարեմ, անցնենք առաջ։ Վատը չէր, ճստիկ-պստիկը, հիմա մի կտոր, սա այնպիսի մի բան է, ասեմ, որ աչքաչափով էլ շատ հանգիստ կարող եք անել, շատ եք սիրում այդ պղպեղի համը ու լավ է, որ խորովածը լինի, շատ ավելացրեք ձեր ճաշակով, նույնն էլ աղն է, նույնն էլ ձեթի քանակությունն է, հիմա տեսնեմ ինչքան սիսեր է պարունակում, հա, մի քանի հատիկ սիսերը պահում եք, որ ձևավորեք, ասենք, դա էլ ըստ ցանկության, ոնց որ լավ էլ հենց այսքան էլ կդնեմ, կավելացնեմ, տեղավորվեց, մի քիչ էլ աղ կավելացնեմ, աղը մի քիչ զգուշ ավելացրեք, հատկապես եթե այդ ամաններով տեսակը վերցնեք, դրանց մեջ արդեն աղիություն լինում է, այնպես որ զգուշ ավելացրեք, հետո միշտ էլ կարող եք ավելացնել։ Մի թեթև հիմա ձիթապտղի յուղը կավելացնեմ, բայց սա լավ ձիթապտղի յուղ է ուզում։ Հիմա մի հատ, սրան չեմ կարողանալու կեսից ավելացնել, մեծ հարիչները տեղ ունեն, չէ, համ խառնում եմ, համ ընթացքում խառնելիս ավելացնում եմ։ Այդ հնարավորությունը չունենք, ամբողջը կլցնեմ, մոտավորապես 1/4 բաժակ ձիթապտղի յուղ եմ ավելացնում։ Ու լսել եմ, որ ռեստորաններում համ էլ ջուր են ավելացնում, որ ավելի փափլիկ բան ունեն, ավելի ծորուն չասեմ, ավելի թույլ բաղադրություն ունենա։ Ես ջուր սովորաբար չեմ ավելացնում, բայց այս անգամ, որ կասկածում էի սրա ուժին, ավելացրեցի, որ սխտորը հարվի։ Okay, սա էլ հար։ Ժամանակ առ ժամանակ կկանգնեք, մի հատ կողքերով կքերեք, որ ասեմ քերիչ էլ չունեմ։ Հիմա սա եմ գտել, սրանով կխառնեմ, աղը կնայեք, թթվությունը կնայեք, ավելի թթվաշ եք սիրում, կիտրոնը ավելի շատ կավելացնեք։ Մի քիչ էլ կծու ավելացնենք, շատ թեթև։ Կարծես թե վերջ, հարելու եք այնքան, որ դառնա միատար առանց գնդիկների բաղադրություն ունեցող այսպիսի մի բան։ Եթե կարմիր տակդեղը չեք ուզում, գույնը այլ է լինելու, բայց հենց դա էլ իրական հումուսի գույնը հենց այդպիսի սփռտնած անդր գույն է։ Սա հիմա ավելացնեմ, մի քիչ ջրիկ եղավ, որովհետև լավ առատորեն սկզբից սխտորի հետ ջուր ավելացրեցի։ Աշխատեք ջրից հեռու մնալ, դրա փոխարեն ավելացրեք կիտրոնի հյութը, կամ էլ հենց ջուր ավելացրեք, եթե ուզում եք։ Սա մի հատ դատարկ եմ մաքրեմ, չիպսերը պատրաստեն ու բանջարեղեն եմ կտրատել, գնամ դրանք էլ բերեմ, ցույց տամ ինչպես եմ ճաշակելու, որ դուք էլ հետո հավեսով պատրաստեք ուտեք։
Մտքումս մտածում եմ, կարծեմ մեկ-մեկ քիմիոն եմ ավելացնում։ Քյումեն, զիրա ռուսերեն։ Ես անընդհատ ժամանակ առ ժամանակ ինչ-որ բաներ եմ հիշում։ Թե չեմ ավելացնում։ Մի քանի ամիս մարդ բան չեփեց, մոռացավ ինչը ոնց է վեփում, ոնց էր պատրաստում։ Սիսերը կենտրոնում կլցնենք, ու սա ամենևին պարտադիր չէ, բայց շատ գեղեցիկ է, որ սիրուն զարդարած ենք մատուցում։ Սա այսպես։ Ու թարմ ուրցի տերևներ ունեմ։ Մի փոքր էլ ձիթապտղի յուղ կավելացնեմ, շատ գեղեցիկ է, որ վրան ձիթապտղի յուղը երևում է։ Մի փոքր ասեցի, նայեք, մի փոքրս ինչքան ստացվեց։ Թարմ ուրց էլ ավելացնեմ, զարմանալիորեն, որ մտածում եմ, այստեղ ուրց չկա, լավ էլ ուրց ունեն տնաշենները։ Այս թարմ տերևներով մի քանի գույնի համար, գեղեցկության համար, ամբողջ ճյուղը ընկավ վրան։ Շատ էլ լավ է։ Այսքան բան, ժողովուրդ ջան, սրանից հեշտ ուրիշ ինչ կա, որ արագ պատրաստեք, համ էլ առողջարար է, համ էլ գեղեցիկ է։ Շատ սիրուն եղավ։ Չիպսն էլ պատրաստ է, հենց չիպսը մենակ առանց հումուսի էլ ես չիպսն ինչ ասես արժի։ Մի հատ ես համը տեսնեմ, որ ձեզ պատմեմ։ Որ չպատնեմ էլ արդեն գիտեք։ Համեղ։ Անձամբ ես բանջարեղենով եմ սիրում հումուսը։ Հատկապես գազարը շատ լավ սազում է հումուսի համի հետ։ Իմ հումուսը պատրաստ է, բաղադրատոմս, մոտավորապես բաղադրատոմս կգրեմ, բայց սա ինչը բաղադրատոմս գրեմ, ինքան պարզ մի բան է։ Այսքան բան ապրեք, որ դիտեցիք, եթե չեք զլանում բաժանորդագրվեք, տարածեք, շատ շնորհակալ կլինեմ։ Այսքան բան։ Այսքան մարդով հավաքվել եք, նայում եք։ Չեք ասում, աղջիկ ջան, բա մեջի քունջուտի մածուկը ուր է։ Ամենակարևոր, ես ախր մտքումս մտածում, ասում մի բան պակասա, ուտում եմ մի բան պակասա։ Այս կարևոր բաղադրիչն ենք մոռացել։ Ամուսինս ասում է, ոչինչ, առանց դրա էլ լավ է։ Թող մնա, ասում չէ, որ մերոնք են կհասկանան։ Բանա, մարդա, մոռացել ենք, հիմա ավելի լավ է ասեմ, թող անհարմար լինի, թող շատերը դժգոհ մնան, ես ոնց էր մոռացել։ Բայց կարևոր բան է։ Մի 2 ճաշի գտալ, լավ ճաշի գտալ, քունջուտի մածուկ ենք ավելացնում, հետ ենք լցնում այս ամեն ինչը հարիչի մեջ ու նորից սիրուն խառնում ենք, հարում ենք ու նոր լինում է տեղը-տեղին հումուս։ Այսքան բան ժողովուրդ ջան, այսպես էլ է լինում, բաց մի զգացեք, մարդ ենք, մոռանում ենք։ Մնացածը արդեն ասել եմ, բաժանորդագրվեք, այսպես ավելի համեղ է լինում։ Ոնց կարող էի ես մոռանալ, այս կարևոր բանը։ Խելք չի մնացել, ասում եք չէ։ Այսա մարդավարի պետք է լինի, էլ արդեն նետից մեջից ուտը մեկա մերնա, բաղադրությունն էլ ախր զգում եմ, որ շատ թույլ ասում, ջրից դժվար ես քան թուլանալ։ Այսա եղավ հայավարի, դեր ժողովուրդ ջան, ապրեք որ միացակ, էլի ապրեք որ միացակ կտեսնվենք, լիցիցների ձայնը լսեք։ Հիմա լավ է, հանգստացա։